Շնորհակալություն պատվարժան դատարան, հարգելի ներկաներ, հարգելի արժենակիցներ, փաստաբանները մանրամասն ներկայացրեցին կողմի և քաղաքական և տեխնիկական բնութագրերը, արձագանքելով հարգելի մեղադրողի ընդհանուր ձևակերպումներին, իհարկե այստեղ մեծ գայթակղություն կա հարցի տեխնիկական կողմի մեջ, ինչպես արեց արգարժան փաստաբանը, օրինակ ասելով, որ ինձ մեկսագրվող արարքներում վկայակոչվող վկաների ճնշող մեծամասնությունը այլևս հարցաքամվել է և սա իրավիճակի փոփոխություն է, որը պետք է որ հաշվի առնել հետագա խափանման միջոցների քննարկման կամ բացառմաններից։ Իհարկե ես իմ կողմից կարող եմ շեշտել, որ 6 ամսվա ընթացքում 21 անգամ պրոբացիայի ծառայություն այցելել եմ տուն։ Իդեպ այցելել են ոչ միայն մարզային պրոբացիոն ծառայությունը, որը որպես կանոն զբաղվում է, այլ այցելել են նաև Երևանի, չգիտեմ անունը իրենց կենտրոնական աշխատակազմի համակարգչային հսկողության բաժնի աշխատակիցները։ Այսինքն այդ 21 այցելությունները չեն արձանագրել երբ մեկ խախտում, ավելի եղել են բազմաթիվ զանգեր ստուգիչ այդ սարքի միջոցով և որևէ անգամ որևէ խախտում չի արձանագրվել, չի արձանագրվել բառը տեղին չի գուցե, որովհետև ոչ թե եղել է չի արձանագրվել, այլ չի եղել դա, պարզապես ձևակերպումը չի արձանագրվել։ Իրականում այս ընթացքում ռեժիմը մաքսիմալ պահպանվել է, ավելին ասեմ ձեզ, սա պետք է ասեմ անպայման, թե լավ հետո կասեմ։ Չեզում եք ատական է, բայց հետո հասկացա, որ կարող է չհասկանան 90% լալիճի իրավաբաններ են, երբ որ ես նախկին գործան նախարարը, եթե թույլ տաք այն մանջացած։ Օրինակ բերեմ, լավ չբերեմ։ Այս անգամ համաձայնեցի, որ կորգանակի խոսքի վրա, շատ լավ։ Քաղաքական բաղադրիչի մասին խոսելիս, ես դատավարությունը իր սկզբան, ոչ միայն դատավարություն, ես քրեական գործը, որտեղ ինձ մեղսագրվեց մեղադրանքների շարք, ի սկզբանե դիտարկել եմ ոչ միայն ես, այլ նաև բազմաթիվ քաղաքական ներհայաստանյան և միջազգային կառույցներ որպես քաղաքական հետապնդումը շարունակվում է այն առումով, որ ցանկացած խափանման, անգամ եթե խափանման միջոց չլիներ մնալ միայն մեղադրանքը, դա քաղաքական հետապնդում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի կողմից ընդունված համապատասխան մեթոդական ուղեցույցի շրջանական, բայց այ հիմա չեմ ուզում քննարկել, գնում եմ մի փոքր, քննարկեմ շատ ավելի կոնկրետ բան։ Ես Հայաստանում տեսանելի և առաջատար քաղաքական կուսակցություններից մեկի փոխնախագահներից մեկն է, որի գործունեությունը սահմանափակվել է այս քրեա քաղաքական հետապնդման արդյունքում 2 տարիներ քաղաքական, արդեն ես 2 տարի կլինի, այսինքն 1 տարի և 9 ամիս զուտ կալանքետ կապված և մի կարևոր հանգամանք կա, 2.5 տարի էլ իմ գործունեությունը ամբողջությամբ սահմանափակվել է միջազգային քաղաքական հարթակներով։ Ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի նոյեմբերին են մեղսագրվել է ինչ արարքը, որի պատճառով սեկտը սպառվել է, մի անգամ են ինձ բաց թողել Լեռնային Ղարաբաղի հետ կապված փակ քննարկմանը շատ կարևոր մի ձևաչափով, դրանից էլ ավելի կարևոր քննարկումներին բաց չեն թողել, դրանից հետո բանտարկել են, դրանից հետո տնային կալանքի տակ են պահում։ Իսկ ես ներկայացնում եմ նաև Հայաստանի ամենամիջազգայնացված քաղաքական ուժերից մեկը, որի արտաքին կապերը, փորձը և գիտելիքները շատ կենսական են եղել Հայաստանի համար նախկինում և առավել ևս հիմա, երբ որ մենք գտնվում ենք շատ բարդ տարածաշրջանային գլոբալ քաղաքական զարգացումների մեջ։ Ես 2.5 տարի չեմ կարողանում իրականացնել իմ քաղաքական մանդատի գործունեության կարևոր ուղղություններից մեկ արտաքին քաղաքականությունը։ Ավելին ասեմ ձեզ, տնային կալանքի պարագայում էլ ավելի չեմ կարողանում, ինչու, որովհետև դատարանի որոշմամբ ես ունեմ կոմունիկացիայի արգելք և վերավոր և էլեկտրոնային։ Այսինքն անգամ եթե բանտից կարողանում էի գրել նամակ խնդրել փաստաբաններից, ասել սկանարեք, ուղարկեք ԵԺԿ քարտուղարին արտաքին գծով կամ ես իմ միջազգային հիմա դա չեմ կարող դա անել։ Այդ կոմունիկացիան արգելված է։ Ներքաղաքական գործունեությունը սահմանափակված է 2 տարի, որովհետև չփոփենք իրարեն թվացյալ լիբերալ մոտեցման, որ պատվարժան դատավարանը
ցուցաբերեց, որ ես իրավունք ունեմ շարունակել հրապարակել հոդվածներ, կներեք Սոլժենիցինն էլ թաքուն իր գուլագից իր դիրքն է տպում, բայց դա ոչ ոք չէր ասում, չէ՞ որ Ստալինյան դատարանները այդքան լորքավար են, որ համոզում են, որ Սոլժենիցինը տակից, Սիբիրներից, Մագադաններից, գուլագի համապատասխան նորեջ էր ուղարկել, կամ Բարիս Պաստարնակը դոկտոր Ժիվակոն տպեր կալանքի մեջ գտնվելով այդ իր տնային կալանքի մեջ գտնվելով ուղարկել Եվրոպա կամ Ամերիկա, որ այնտեղ տպել։ Այսինքն այն փաստը, որ ես կարողանում եմ գրավոր հոդվածներ տպել, բացարձակ չի վկայում այն մասին, որ ես քաղաքական գործունեություն եմ կարողանում իրականացրել, որովհետև քաղաքական գործունեությունը նաև ենթադրում է կենթանի շփումը տրողների հետ, քաղաքացիների հետ, նաև ենթադրում է տեսա ըստ անհրաժեշտության ոչ թե լիբերալ, որ թվացյալ լիբերալ որոշում կայացած պատվարժան դատարանի 3 րոպեանոց բրիֆինգի թույլտվության եւ այլն եւ այլն։ Իմ քաղաքական մրցակիցներն ու հակառակորդները 7-24 ռեժիմով, բենզակալոնքի ռեժիմով Facebook-ում են, խոսում են, գրում են, սուպերմարկետի ռեժիմով մարդկանց վրա բաներ են ծախում։ Ես ինչ գործիքակազմ ունեմ, որ մրցում եմ կանեմ պատվարժան դատարան, ես չունեմ գործիքակազմ։ Հաջորդ չէ, դա լուծում չի, կներեք, իմ գործընկերների եւ ընկերների ցավը տանեմ, իրանց գործը մաքսիմումով արել եւ անում են, բայց այդ նույնը ոնց որ կներեք, անձի դեր ընդհանուր ասեմ կներեք, ձեզանից հեռու, դուք չլինեք, մեկ ուրիշը sense համով ֆոտո դատական նիստերը կապող, իհարկե չէ։ Դուք ձեր բանն եք տալիս, հմայք եք հաղորդում ես։ Նույն մասնագիտական գիտելիքները, փորձը, բանը մի կողմ, հումորային ձևակերպումները, ամեն մեկը իր տեղն ունի, կներեք, այն մարդիկ ում հետ ես կարողանում եմ շփվել, չեն կարող շփվել իմ գործընկերների հետ, որոնք ինձ փոխարինում են 1980, քաղաքականությունը այնպես չի, որ բանը կներեք շիստիլոնկա է այդ մարդը, զամեն արեցի, մի շիստիլոնկեն լավ աշխատում է, չեմ ենք շիստիլոնկա չենք, ամեն մեկ ունի իր հնարավորությունները, կապերը, ասելիքը, ասելիքի ձևը, վստահության մակարդակը, փորձը եւ այլն, շատ լավ հասկանում եք վստահ։ Հաջորդը այդ արտաքին քաղաքականի մասին խոսելուց, տեսեք, մարտի 20-ին նախ այս ընթացքում բոլորը տեսել են, մի քանի անգամ դիմել են, որ մի քանի օրում մեզ թողեք ԵԺԿ քաղաքական համաժողովների չեք թողել, թողեք ԵԺԿ համագումարների չեք թողել։ Ընդհանուր եք նշում, բայց վերջին իրադարձությունները հարմարացնում Գալիս եմ դրան։ Գալիս եմ դրան, այո, իմ մեղքն է, բայց իմ մեղքը որտեղից, որովհետև դուք արտել եք, որ ես էլեկտրոնային նամակ կարդամ, կարդում են այն մարդիկ, ովքեր դաստանում են, պատմում են իմ փաստաբաններին, փաստաբաններս ինձ են պատմում, ու այդ մի կտորը, որ դեզայն կա, դաշնաժամկետ կա դրանցման դուրս է մնացել, եթե ես ուղի գոնե հաղորդակցման իրավունք ունենայի, ուղիղ կկարդայի, կասեի պատվարժան դատարան, չեմ կարող հետաձգել, հիմա որոշում կայացրել։ Ամսի 20-ին մարտի ունեն Եվրոպական ժողովրդական կուսակցության քաղաքական վերաժողովի նիստ, որին արդեն հրավիրված է։ Ապրիլի վերջ Եվրոպական ժողովրդական կուսակցության համագումարն է կոնգրեսն է, որտեղ ՀՀԿ-ն իր պատվիրակության մասնակցելու է եւ որքանով ես տեղեկացա ընդդարձելով իմ գործընկերներից, ես լինելու եմ հայտի մեջ հանրապետական կուսակցության պատվիրակության ղեկավար։ Այդտեղ Եվրոպայի ղեկավարության կեսն է, ասենք ասեմ, որ ավելի ընկալելի լինի, թե ուր եմ ես հրավիրված եւ ինչ պետք է մեր պատվիրակությունը այնտեղ անի։ Ձեզ այսօր գործընկերները դառնում են գործող պատգամավորներ։ Հա, գործող անդիմադիր պատգամավորները, սա հատուկ բան է, շեշտը։ Մայիսին կա մյուս միջազգային շատ մեծ քաղաքական ընտանիքի կոչվում միջազգային դեմոկրատական միություն ֆորումը Բրյուսելում, որտեղ բացառության կարգով որտեղ մենք այնտեղ անդամ չենք, բայց ինձ հրավիրել են, որպեսզի հասկանանք տարբերությունը ԴԺՊ-ի եւ այդ ֆորումի, այդ միջազգային ֆորումում ամերիկյան քաղաքական վերնախավն է լինելու, հաշվի առնելով վերջի տարածաշրջանային եւ գլոբալ զարգացումները, կարծում եմ ավելի քան կարեւոր է եւ ճիշտ, որպեսզի Հայաստանից մասնակցություն լինի, իսկ որքանով ներկայացված են ես եմ հրավիրել, կամ գուցե եւս մեկը։ Հաջորդը քաղաքական գործունեության կտրուկ սահմանափակում է նաև այն փաստը, որ ես լինելով ՀԿ փոխնախագահ չեմ կարողանում որևէ կերպ կապ հաստատել իմ վերադասի, իմ գոլեգաների կամ այլ շարքային կուսակցականների հետ, որովհետև չունեմ հեռախոսազանգերի իրավունք, չունեմ համակարգության իրավունք, չունեմ հանդիպումների իրավունք, բացի հեռագործող արժեդեպուտատներից։
Ես հիմա չասեք, որ դեպուտատների ձեր գործընկերների միջոցով փոխանցի Սերժ Սարգսյանին ինչ ուզում եք փոխանցել, իհարկե այդպես չի, որովհետև լիքը բանկա, որ ես ոչ մեկին չեմ վստահված իրենից։ Եվ ես անձամբ եմ ուզում իրեն ասել։ Կներեք, օրինակ ենթադրենք ֆրակցիային պետք է քննադատել։ ՀՀԿ պատգամավորներին ասում, գիտեք, պարոն Ամիջանյան, պիտի Մկրտչյան, պարոն Աբրահամյան, պարոն Մարկարյան, անպայման կետակ Սերժ Սարգսյանին ասեք, որ դուք վատ եք աշխատում, ու դա ես եմ ասում։ Ես դες հիմնավորում եմ քաղաքական կտորը, ասում եմ հաջորդ կտորը։ Այո, եւ ձեր ասած սրացումներով տարբեր շրջաններում սրացումների կապված ինչ-որ վերցնել, դա ձեր գործընկերների միջոցով կփոխանցեք կամ ձեզ ընձեռնված ձեր կողմնշված են սահմանափակ հնարավորության, որտեղ իհարկե այս քննարկման արդյունքում ձեր իրավունքները կգնան սահմանափակված։ Դուք արդեն վճիռ կայացրել եք այդ տեսակետից եք նայում, թե ես դա ժամանակ ունեմ ձեզ համոզելու, որ դա… Եթե ձեր հետ շատ լավ, եթե այդ որոշումը մնա ուժի մեջ, ապա այն վերը նշված բոլոր 6 օգուտություններով պատմել են դատարան։ Իմ սահմանափակումները մնալու են ուժի մեջ, քաղաքական հետապնդումը շարունակվելու անույն ծավալով, Հայաստանի քաղաքական դատական համակարգի նկատմամբ միջազգային ակցիաների կողմից տրված գնահատականները բազմաթիվ ԱՄՆ պետդեպից մինչև Freedom House, Economist-ից մինչև Transparency, որ դատական համակարգը քաղաքականացված է, խախտյալ է եւ կոռումպացված, իսկ այդ դատական համակարգի առնվազն թոփի սկանդալային գործերից մեկը ինքն է, ակնհայտ է, որ ճակատավոր իմաստով մենք այդտեղ լումա ունենք այդ բացական ձևակերպումների մեջ, ընդհանրապես կարող են այդ ձևակերպումները նոր մի սուարյուն ստանալ։ Եվ վերջինը, թե նախավերջինը, ևս մի հիմնավորում, ինչու եմ տնցում միանում իմ կարգավաններին և միջնորդում ձեզ վերացնած կարգավան միջոցը։ Ես դες ուղիղ ասեմ, մի անգամ ակնարկել եմ դավիճում, հիմա ավելի ուղիղ ասեմ, պատվարել եմ։ Ես վստահ չեմ, որ այն սարքավորումը, որ դրված է մեր բանը, չի համալրվել Հայաստանի համապատասխան հատուկ ծառայությունների կողմից գաղտնալսող հնարավորություններով եւ չի իրականացնում մեր տանը, որտեղ ես ապրում եմ, ոչ միայն քաղաքական, այլև անձնական բնույթի տեղեկատվության հավաքագրում։ Եվ դուք, որպես ավելի փորձառու մարդ այս ոլորտում եւ անաչառ, ենթադրում եմ, որ այդպես է, լուծում տվեք այս հարցին, մենք կարող ենք անկախ ձեր որոշումից կազմակերպել փորձակնություն այդ սարքի, որ իմպոտի վրացույթի մասին չի խոսքը։ Այն մեծ սարքի, որ դրվում է իրականություն։ Ես խորը եւ հիմնավոր կասկածներ ունեմ, որ այդ սարքը մեր տանը դրած պարունակում է գաղտնալսման ֆունկցիա, որը իրականացվում է այնտեղ 6 ամիս, մտնելով ոչ միայն քաղաքական առօրյա, այլև անձնական դաշտ։ Ոնց կարող ենք, ես այդ բանը չգիտեմ, տղեկ ջան, դուք էլ մտածեք, այդ բանը բարձր է։ Ուղիղ ետերում մասնագետը կա քանդի, անաչառ մասնագետները կան, սինոպսիսից բանի տեսի որտեղ են գալու։ Այս մարդիկ կան, ձեր դուրությամբ իհարկե, հերձեն այդ սարքը ու տեսնել, որ ինքը գաղտնալսող է։ Ես ունեմ շատ ստույգ կասկածներ, կարամ այդպես ձևակերպել, որոնք կասկածներ են այնքանով, որքանով դեռևս չեմ կարող ինքս բացել ու ցույց տանեմ ձեզ, իրավունքը չունեմ, ոչ էլ հասկանում եմ, բայց բովանդակային իմաստով վստահ եմ, որ այդ սարքը իրականացնում է գաղտնալսում մեր տանը, որտեղ տեղի են ունենում եւ անձնական բնույթի շփումներ եւ քաղաքական, որովհետեւ ինձ այցելում են առողջությունը, ինձ այցելում են Հայաստանի Հանրապետության գործող ընդդիմադիր պատգամավորները, ինձ այցելում են փաստաբանները, որոնց հետ մենք գործի նրբություններ ենք քննարկում եւ դա նույնպես ես չունեմ տեղեկատվական անվտանգության երաշխիք, հակառակը ես ունեմ հիմնավոր եւ խորը համոզմունք, որ այդ սարքը գաղտնալսում է ինձ եւ իմ զրույցները ինձ շրջապատող մարդկանց հետ եւ անկախ նայած թե ինչ կորոշեք, խնդրում եմ, որպես դատարան, որը կայացրել է որոշում, որ այս սարքը օրինական մեր տանը տեղադրել է, ես վստահ եմ, որ դուք չեք տվել համաձայնություն, որ այս սարքը գաղտնալսի, բայց բոլորս էլ գիտենք, որ հնարավոր է ուրիշ դատական գործերով ենթադրենք մի խոսքով։ Ես ունեմ այդ կասկածը, որը նույնպես շարժառիթից պետք է, որ ես ասում եմ, այդ սարքը մեր տնից միշտացում են հանել, որովհետև այդ սարքը իրականացնում է ֆունկցիաներ, որոնք հաստատ չեն բխում դատարանի պատվարժան, դատարանի վճռից եւ հաստատ չեն
չեն խոսում Հայաստանում հիմնարար ազատությունների եւ քաղաքական իրավունքների պահպանության մասին, ել չասեմ, թե այսպես կոչված թվային կոնսուլագերը ինչ տեմպերով Հայաստանում կառուցվում։ Այսքան ամփոփելով ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ընթացքում ինձ սատարած բազմաթիվ մարդկանց, հազարավոր մարդկանց, այդ թվում անկախ քաղաքական ճամբարից, այդ թվում այն մարդկանց, որոնք այլևս մեզ հետ չեն, իդեմս լուսահոգի իշխանների շնորհակալ։